Աշխարհի տարբեր անկյուններից մայրաթոր Սուրբեջմիածին ժամանած բազմաթիվ ուխտավորների համար սեպտեմբերի 28-ն ու 29-ը պատմական օրեր դարձան։ Միրոնօրհնությանն ու մայրտաճարի վերաուծմանը մասնակցելու համար մայրաթորը գրկաբաց ընդունել էր ինչպես նվիրապետական աթոռների ներկայացուցիչների, քուր եկեղեցիների պատվիրակների, հայ եկեղեցու թեմակալ առաջնորդների, այնպես էլ Հայաստանից ու Սփյուռքից ժամանած բազմահազար ուխտավորների։ Մկրտիչ Սերդ Շիմշեկը Պոլսահայ բարերար է արարողություններին մասնակցելու համար Պոլսի Պատրիարքության ուխտավորներից առանձին, դեռևս ամիսներ առաջ է Հայաստան եկել։ Արդեն 4-րդ միրոնօրհնությանն է մասնակցում։ Արարողությունից առաջ հենց նրան է վստահվում Միրոնի կաթսայի, Սուրբ Սեղանի անոթների, մոմակալների, ճաճանչների, քշոցների ու ջահերի մաքրումն ու փայլեցումը։ 40 տարուց ավելի է ծիսական զանազան պարագաներ է պատրաստում ու նվիրում հայոց տարբեր եկեղեցիներին։ Եվ դա մեծ պատիվ ու շնոր է համարում։ Ուխտուն է, ոչ թե մինակ Էջմիածին, այս 1981 թվին մինչև այսօր ուխտմը կատարած եմ, և բոլոր հայկական աշխարհի բոլոր եկեղեցիները, ամբոր ալոմը գսե, կանցնեմ կրծածից չափ, ամեն մի ուխտությունս կպերեմ։ Եվ այս շրջանին էլ գրնամս էր, որ մինչև այսօր 274 հատ բոլոր եկեղեցիներին շնորհակալություն նամակ ստացած եմ։ Հայրապետական թափորի խաչակիրն է Պոլսահայ բարերար Մկրտիչ Սերդ Շիմշեկը։ Իր ուժն ու առողջությունը, ինչպես ինքն է ասում, հենց Սուրբ Էջմիածնից է ստանում։ Մայրաթոր տարվա մեջ մի քանի անգամ է այցելում։ Հոգևորականներից շատերի հետ ջերմ բարեկամություն է անում։ Յուրաքանչյուր այցելության ժամանակ նրանց հանձնում է խոստացած նվերներն ու նոր պատվերներ ընդունում։ Որքան շատ կաշխատիմ, որ նա անչափ ավելի երդասատ կլամար։ Անսեմ, հիմա այսօր 80 տարեկան եմ։ Պարկ դրոջ, ասված ամեն ուշուկու դա, որկան ինձի ուժ դա, ես որկան ոտկի գենամ, աս ուղթիս պիտի շարունակեմ։ Ստամբուլից ժամանած ուխտավորների համախմբման ոգևորության մասին է պատմում Հարություն Վարդապետ Դամադյանը։ Ըստ Հայր Սուրբի, շատերը չկարողացան գալ եւ մասնակցել արարողություններին, բայց այս օրերին անհամբեր սպասում են խմբի վերադարձին, մայրաթորի օրհնությանն ու ջերմությանը։ Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանի գլխավորությամբ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունից արարողությունների շուրջ 50 հոգանոց խումբեր ներկա։ Մենք մեր հավատարմության ուխտը վերաթարմացնենք այսօր, որոն այդ թարմացման մեծակույն նշանը վիդիթարնա նորաոց և նորորդնյալ Սրպալույս Միրոնը։ Մենք պարկ ուդանք, որ այս արիթով եգանք, թե հավադարմություն բիդի վերահաստատենք և ըս առավել պարկ ուդանք, որ այստեղ մեր զորակցությունը բիդի հայտնենք, սելով, որ մայրաթոր Սուրբ Էջմիածինը յուրաքանչյուր հայորդին հավատքի սիրտն է և որպես մայր այսօր կհրավիրե յուրաքանչյուր հայորդին իր հովանին ներքեզ համախմբվելու։